Ներդրումային նոր հնարավորություններ, ավելի համակարգված գործընթացներ և վստահելի միջավայր։ Մանթաշյանց գործարարների ակումբը ներկայացրել է Մանթաշյանց Ինվեստ թվային ներդրումային հարթակը, որը նպատակ ունի փոխել ներդրումների կազմակերպման մոտեցումը՝ միավորելով ներդրումային նախագծերն ու ներդրողներին մեկ միասնական հարթակում։ Մանթաշյանց Ինվեստը ներառում է կայքէջ և բջջային հավելված, որոնք հնարավորություն են տալիս ներդրումային գործընթացը դարձնել առավել հասանելի, թափանցիկ և արդյունավետ, անկախ ներդրողի գտնվելու վայրից։ Հարթակի առանձնահատկությունն այն է, որ այստեղ ներկայացվում են միայն նախապես ուսումնասիրված և գնահատված նախագծեր։ Ներդրումային առաջարկները կարող են ներկայացնել բացառապես Մանթաշյանց գործարարների ակումբի անդամները, իսկ յուրաքանչյուր նախագիծ նախ անցնում է ստուգման և վերլուծության փուլեր։ Այնուհետև դրանք դիտարկվում են ներդրումային խորհրդի կողմից և միայն հաստատում ստացած ծրագրերն են հասանելի դառնում հարթակի օգտատերերին։ Այս հարթակը ոնց որ կապող խնդիրներ, կապող օղակ լինել ու վստահելի պրոյեկտները գտնել և ներկայացնել։ Մենք գլոբալ այդ խնդիրը ունենք։ Մենք ունենք աշխարհով մեկ չի 6, 7, 8 միլիոն հայեր, որոնք որ իրենց գործարար հատվածը հատկապես հետաքրքրված են ինչ-որ պրոյեկտներ անել, հա, շատերը հետաքրքրված են Հայաստանում ինչ-որ պրոյեկտներ անելու համար, բայց այդ հետաքրքրությունից բացի բանն է, պետք է վստահելի պրոյեկտներ լինեն, վստահելի խողովակներ լինեն։ Ու մեր խնդիրն է այս Մանթաշյանց ինվեսթմենտ հարթակը դարձնել այդ վստահելի խողովակը, որը որ ակումբի շրջանակներում կօգնի, որ մարդիկ գտնեն իրենց հետաքրքրող պրոյեկտները և ներդրումներ անեն կամ ներդրումներ ստանան։ Հաստատված օգտահաշիվ ունեցող ներդրողները, ինչպես ակումբի անդամները, այնպես էլ արտաքին ներդրողները հնարավորություն ունեն ծանոթանալու առաջարկվող նախագծերին, ընտրելու ներդրման չափը և անմիջապես հարթակի միջոցով արտահայտելու իրենց հետաքրքրվածությունը։ Մանթաշյանց Ինվեստի նպատակը մեկ միասնական ներդրումային միջավայրի ձևավորումն է, որտեղ բիզնեսները կստանան զարգացման նոր հնարավորություններ, իսկ ներդրողները՝ հասանելիություն դեպի վերլուծված և վստահելի նախագծեր։ Կոմունիկացիան և տարիների փորձ ցույց է տալիս, որ բավականին մեծ պոտենցիալ կա մեր ակումբի շրջանակներում, այսինքն կան մարդիկ, ովքեր ունեն նախագծեր և փնտրում են ներդրումներ, և կան մարդիկ, ովքեր փնտրում են ներդրումներ, ներառյալ դիվերսիֆիկացնելով իրենց բիզնեսները, և այս հարթակը հենց հնարավորություն է տալիս ինստիտուցիոնալ մակարդակով հանդիպել և համապատասխանեցնել և ներդրողի և պրոյեկտի սեփականատիրոջ պահանջները։ Այսինքն սա մի հարթակ է, որտեղ հանդիպելու են, պատրաստ մակարդակի ստանան ներդրումային պրոյեկտներ ներդրողները և գնահատելուց հետո արդեն ներդրում իրականացնեն։ Հարթակը նաև նոր հնարավորություն է ստեղծում աշխարհի տարբեր երկրներում գտնվող ներդրողների համար մասնակցելու հայկական բիզնեսների զարգացմանը և նպաստելու կապիտալի ներգրավմանը։ Նախագիծն իրականացվում է Ռեկոնոմի ծրագրի և Մանթաշյանց գործարարների ակումբի համագործակցության շրջանակում։ Ռեկոնոմին Շվեդիայի միջազգային զարգացման համագործակցության գործակալության Սիդայի կանաչ և ներառական տնտեսական զարգացման ծրագիրն է, որն իրականացվում է Helvetas Swiss Intercorporation-ի կողմից Արևմտյան Բալկանների և Արևելյան գործընկերության 11 երկրներում։ Աջակցել ենք Մանթաշյանց ակումբին, որպեսզի ստեղծվի Մանթաշյանց Ինվեստ ներդրումային հարթակը, որի շրջանակում Մանթաշյանցի անդամները հնարավորություն կունենան ներդրումային ծրագրեր ներկայացնելու այստեղ։ Ներդրումային ծրագրերը հաստատվելուց հետո այս ծրագրերի շրջանակում հնարավորություն կլինի ներդրումներ ներգրավել տարբեր անդամների կողմից, բոլոր մասնաճյուղերից։ Որևէ ոլորտային սահմանափակում չունենք, աշխատելու է crowdfunding-ի մեխանիզմը, այսինքն տարբեր ticket size-երով, տարբեր գումարի չափով հնարավորություն կլինեն ներդրումներ անելու տարբեր ներդրումային ծրագրերի շրջանակում։ Կլինեն այն պայմանական 10,000 դոլար, 50,000 դոլար, թե 500,000 դոլար, որևէ սահմանափակում հարթակը այս առումով ևս չի տալիս։ Մանթաշյանց Ինվեստը ևս մեկ քայլ է դեպի ավելի բաց, հասանելի և ժամանակակից ներդրումային միջավայրի ձևավորում։